Երևի մի հատ տիկնոջից ներողություն խնդրես։ Շատ չէր լինի տիկնոջի համար։ Այ ճիշտ ես ասում, քիչ ա։ Պիտի Նախշունից ու Շուշիից էլ ներողություն խնդրես, թե չէ։ Թե չէ ինչ արա։ Այ ոչխար, քեզ ինչ էր թվում, արա, այս աշխարհում մարդ չի մնացել, որ քո նման վաշխառուի ձեռը բռնի։ Բախտդ բերել ա, որ մենակ չենք, ես ու դու առանձին, թե չէ շանորն էի գցելու քեզ։ Արա, չեմ կարող հասկանալ, ոնց կարա իր էս միայնակ կնոջ ու էս երեխուն էսենց օրը գցեիր, սենց վարվեիր իրանց հետ։ Այ դու ու քո նմանների պատճառով ա, որ իրանց հարգող հայերի պատիվը գետնին ա հավասարվել։ Արա, ոնց եք ապրում սենց։ Բանալի տվեք մի հատ։ Այս բանալիդ էլ դնում եմ այնտեղ, որտեղ պիտի խաչդ լիներ, ինչը չկա։ Որովհետև քո սրբությունը էս քո ունեցվածքն ա, այսքան ես դու մարդ։